Զոհված եւ հաշմանդամություն ստացած զինծառայողների ընտանիքներին սոցիալական աջակցություն տրամադրելու նախագիծը ոչ թե սոցիալական, այլ պաշտպանության ապահովման քաղաքականություն է։ Բանն այն է, որ չնայած Հայաստանում գործազրկության բարձր ցուցանիշին, թափուր հաստիկներ են մնում պայմանագրային զինծառայության ոլորտում։ Գլխավոր հակափաստարկն այն է, որ վիրավորվելու կամ զոհվելու դեպքում ով է կանգնելու այդ մարդկանց ընտանիքի կողքին։ Մենք որպես ժողովուրդ, մենք որպես երկրի քաղաքացիներ, մենք որպես հասարակություն բարձրաձայն ասում ենք իրենց այս քաղաքականությամբ, որ մենք բոլորս ենք կանգնելու, որովհետև այդ պաշտպանությունը եւ այդ անվտանգությունը բոլորիս խնդիրն է։ Օրենքի նախագծով սահմանվում է, որ մահվան կամ առաջին կարգի հաշմանդամության դեպքում զինծառայողի ընտանիքը կստանա միանվագ 10 միլիոն դրամ։ Բացի այդ, սպան 20 տարի շարունակ ամիսը 300 000 դրամ, ենթասպան 250 000, շարքայինը 200 000 դրամ։ Երկրորդ կարգի հաշմանդամության դեպքում միանվագ 5 միլիոն կստանան եւ 20 տարի շարունակ ամիսը 200 000 կստանան սպաները, ենթասպաները 150 000 եւ շարքայինները 100 000 դրամ։ Եթե զինծառայողն ունի 3 եւ ավելի 18 տարին չլրացած երեխաներ կամ 23 տարին չլրացած առկա ցերեկային ուսուցմամբ սովորող զավակներ կամ 18 տարեկան եւ դրանից բարձր տարիքի հաշմանդամ զավակներ, եթե նրանք հաշմանդամ են ճանաչվել մինչեւ իրենց 18 տարին լրանալը, ապա վճարվող ամսական վճարին ավելացվում է յուրաքանչյուրին եւս 100 000 դրամ։ Այս համակարգը կգործի եկող տարվա հունվարի 28-ից հետո, այսինքն մինչև այս զոհվածների եւ հաշմանդամություն ստացած զինծառայողներին սա չի վերաբերի։ Այս նպատակի իրագործման համար կստեղծվի հատուկ հիմնադրամ, որին յուրաքանչյուր աշխատող քաղաքացի ամեն ամիս կվճարի 1000 դրամ։ Նվազագույն աշխատավարձ ստացողների համար կվճարեն գործատուները։ Բացի այդ, հիմնադրամի գումարները կգոյանան հատուկ այս նպատակով թողարկված արժեթղթերի վաճառքից, դրամաշնորներից, նվիրատվությունից եւ այդ միջոցների կառավարումից առաջացած եկամուտ Այդ միջոցները կմտնեն պետական բյուջե եւ դրանից հետո կփոխանցվեն հիմնադրամ։ Օրենքի 10-րդ հոդվածը հենվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 60-րդ հոդվածի 8-րդ մասի վրա շատ հստակ ամրագրում է, որ բոլոր միջոցները հավաքագրվող մուտքագրվում են Հայաստանի Հանրապետության պետական բյուջե եւ միայն պետական բյուջեից են ուղղորդվում դեպի հիմնադրամ։ Հիմնադրամը կկառավարի հոգաբարձությունների խորհուրդը, որը կձևավորվի կառավարության կենտրոնական բանկի եւ քաղաքացիական հասարակության առաջարկած 3 հական տեխնացուներից։ Առաջիկա 5 տարում հիմնադրամի միջոցները անվճար կկառավարի կենտրոնական բանկը։ Համակարգը պետք է լինի առավելագույնը ստապանցիկ, թե հավաքագրման, թե կառավարման և թե վճարման մասով, որպիսի այն ձեռք բերի հեղինակություն և վստահություն հասարակության կողմից։ Պաշտպանության նախարարը հայտարարեց, որ եթե հավաքված գումարը օգտագործելու անհրաժեշտություն չլինի, այն հնարավոր կլինի հետադարձ ուժով տրամադրել նաև նախորդ տարիներին զոհված կամ վիրավորված զինծառայողների ընտանիքներին։ Հանձնաժողովը քննարկումից հետո որոշում կայացրեց հարցն ուղարկել լիագումար նիստերի օրակարգ և քննարկել արտահերթ։ Զորաբ Հարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։